Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում Նիկոլ Փաշինյանը նախարարի փոխնախարարների եւ վարչության պետերի հետ քննարկել է առաջիկա անելիքները։ Կառավարության ղեկավարի խոսքով պետք է պատասխանել շատ բարձ հարցի, որքանով են կենսունակ եւ ակտուալ այն ծրագրերը, որ ունեցել ենք պատերազմից առաջ եւ պատերազմից հետո։ Պետական կառավարման համակարգը ռեստարտի հանրահաշտություն ունի եւ մենք այսպիսի քննարկումներով նաեւ կփորձենք գործնականում իրագործել այդ ռեստարտը։ Հայեցակարգային առումով երկրում վարվող մեր որդեգրած սոցիալական քաղաքականությունը վերանայման անհրաժեշտություն չունի, ասել է վարչապետը, եւ անհրաժեշտ համարել համակերպվելու քաղաքականությունը փոխարինել հաղթահարելու քաղաքականությամբ։ Հետ պատերազմյան շրջանի բարդություններն ինչպես եւ ինչքանով է հաջողվում հաղթահարել, ինչ նոր մարտահրավերներ են առաջացել եւ ինչ անել, օրինակ աշխատանքի որակն էականորեն բարձրացնելու համար, քննարկման օրակարգի հարցերն են։ Օրինակ, երբ որ պատերազմից հետո հայտարարություն է հրապարակվում, որ ենթադրենք հաշմանդամության կարգի ակնկալիք կամ այդպիսի իրավիճակում գտնվող մարդիկ թող այցելեն այստեղ այնտեղ, մինչդեռ կարելի է շատ պարզ բան է, որ կարելի է, եթե դա արագարվեց, որ կարելի է հաշվի առնելով առանձնահատկությունները ոչ թե իրենց հրավիրել, այլ սոցիալական աշխատող կարող է ինքը գնալ եւ տեղում կարիքներին ծանոթանալ։ Նախարարի խոսքով ներկադրությամբ Արցախին տրամադրվել է 15 միլիարդ դրամից ավելի դրամական աջակցություն, ավարտված է արդեն 5 ծրագրի իրականացումը, ավելի քան 3 միլիարդ դրամի չափով պարզեցվել են վիրավորներին աջակցող միջոցների տրամադրման ընթացակարգը եւ զինվորներին հաշմանդամության խմբի տրամադրման գործընթացը։ Առաջիկայում նախատեսվում է պրոթեզավորման հատուկ կարգի ներդրում։ Փաշինյանը նշել է, որ պետությունը հոգալու է պրոթեզավորման կարիք ունեցող զինծառայողներին այդ ծառայության մատուցման ծախսերը, նաև Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։